առաջարկում ենք հայանտար պոակից և ազգային պարկերը կարավարող 6 պոակներից առանձնացնել պահպանությունը, ասեցի արդեն սահմանում ենք 24 ժամյա հսկողություն, ծառայողին իրավունք ենք տալիս իրավախախտման դեպքում արձանագրել իրավախախտումը, վարույթ հարուցել, վնասը չափել և նաև եթե վարչական իրավախախտումների շրջանակում է դուգանք նշանակել, նաև իհարկե իրավախախտման դեպքում, եթե իրավախախտողը չի ենթարկվում ծառայողի պահանջներին, նաև ֆիզիկական ուժ կիրառել։ Գործնականում մենք, պարոն վարչապետ, առաջարկում ենք հայանտար պոակի 506 հաստիկը առանձնացնել և ազգային պարկերի պոակների 345 հաստիկները առանձնացնել և 1176 հաստիկային միավորով ծառայություն հիմնել։ Ծառայությունը իհարկե հագեցված կլինի ժամանակակից գործիքներով, կվերազինվի թե ծառայությունը, թե ծառայողները համապատասխան հանդերձանքներ կունենան, նաև իհարկե նախատեսել ենք, որ վերազինման համար մեր միջազգային դրամաշնորներից գումարներ կներգրավենք և նպատակ ունենք 2024 թվականի հունվարի 1-ից սկսել գործընթացը և մարզային մեր կառույցներով 6 բաժանմունք ստեղծելով 24 թվին ավարտել ծառայության հիմնումը։ Հիմա մենք աստայության անտառային կոմիտեն ենք վերակազմակերպում և օրենքի ուժով ստեղծում ենք շրջակա միջավայրի պահպանության ծառայություն։ Դեպքեր ունենք, որ նույնիսկ դատական կարգերով, եթե ես ճիշտ եմ հիշում, այդ համապատասխան ակտերը անվավեր են ճանաչվել կամ չեղարկվել են և այլն։